Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել այն բազմաթիվ առավելությունները, որոնք բյութի ֆաբրիկը ունի, բայց ես դա չեմ անի, պարզապես այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցան կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում, թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը։ Elevated Living Realty։ Հաղորդման գործընկերն է Սանդրակ Դեղատունը։ Սանդրակ Դեղատանը դուք հնարավորություն ունեք գնել ձեզ անհրաժեշտ բոլոր տեղերը, ինչպես նաև պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Տեղում իրականացվում են նաև թեստավորումներ։ Գործում է առաքման ծառայություն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայրը։ Գայանեն և Հայկը տարիներ առաջ որոշեցին ընտանիք կազմել և չնայած նրան, որ Գայանեի ծնողները դեմ էին, զույգի ընտրությունը վերջնական էր։ Ես փախել եմ մորքուրիս տնից, մորքուրիս հարցին խաբեցինք, ասացին գնում ենք խանութ, ու ես ու Հայկը փախանք։ Համատեղ ամուսնական կյանքի ընթացքում զույգը ստիպված եղավ բազմաթիվ անգամ տեղից տեղ տեղափոխվել։ Սեփական կացարան չունենալու պատճառով։ Հայկը ականջի պրոբլեմ ուներ, իր այդ պրոբլեմի պատճառով մենք շատ խնդիրներ ենք ունեցել ու շատ տեղեր ենք մնացել վարձով։ Այսօր արդեն սոցիալական դժվարություններին գումարվել են Հայկի առողջական խնդիրները և դրա հետևանքով կուտակված պարտքերը։ Հայկի և Գայանեի ներկայիս խնդիրների, 5 անչափահաս երեխաների օրվահացի, ունեցած դժվարությունների և վերջին կացարանի մասին մենք կխոսենք Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Ներկա շարունակական կիսաբաց լուսամուտներից ներս։ Հայկի և Գայանեի ընտանիքի ներկա շարունակական խնդիրներն այսօր մեր ուշադրության կենտրոնում են։ Հայկ Վարդանյանն է առաջինը տաղավար գալիս, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք Հայկ, ինչու ձեզ չէին համաձայնում, ինչպես ժողովուրդն է ասում, տալ կնոջը, որ ստիպված եղաք փախցնել նրան, ինչու էին դեմ ընտանիքի անդամները նրա։ Երևի իմ ապրելավիճակից էլ է։ Սոցիալական պայմաններին։ Դրանք ի սկզբանե են եղել, դուք նման հենց ընտանիքում եք մեծացել, Հայկ։ Ես ծնվել եմ անապահով ընտանիքում, ու մինչև հիմա էլ է դա։ Քանի երեխա է եղել ձեր ընտանիքում։ 4։ Ո՞նց էիք պատկերացնում, որ դուք կկարողանաք այլ ավելի բարելավված պայմաններում ընտանիքում ձեր երեխաներին մեծացնել, երբ որ կնոջ փախցնում էիք ու ստիպված էիք կյանքը սկսելու ուրիշի տանիքի տակ հենց։ Ես միշտ ձգտող եմ էլ, ձգտում ունեցել եմ այդ առումով էլ որոշել եմ տենց էլ։ Բա ինչպես ձգտումը արդյունք չտվեց այդպես էլ։ Կյանքը հետագայում ցույց կտայել է, չգիտեմ։ Այսինքն դեռ մենք պետք է դա տեսնենք։ Այն, որ հիմա դուք ներկա շարունակական խնդիրների մեջ եք ապրում, դրան ուշադրություն չեք դարձնում, որ… Չէ, դարձնում եմ, աշխատանքի խնդիր եղել է, միշտ չեմ կարացել, շատ ժամանակ աշխատեմ, գործ չի եղել, հետո այս իմ պրոբլեմները նեղացրել է, նեղություն է տվել։ Հայկ, դուք քանի տարեկանում եք փախցրել, քանի տարեկանում եք… Ես 19 տարեկան եմ էլ, որ փախցրել եմ։ Գիտեք, ես միշտ այդ հարցը ուզում եմ հասկանամ, էլ ինձ համար հասու չի իմ ուղեղին, թե տղամարդը 19 տարեկան կլնի, 29 տարեկան կլնի, երբ որ փորձում է ընտանիք ստեղծել, ուրեմն ինչ-որ մի գոնե զրոյական վիճակ պետք է ունենաք, էլի, որ այդ ընտանիքը ստեղծեք, այսինքն մի աշխատանք մշտական, եկամտա աղբյուր մշտական, գոնե մինիմալ, հա, պետք է, հետոն լավ կլնին, այդ ես երբեք չեմ կարողացել հասկանալ։ Բժշկուհի Մանուկյան, դուք կարծում եք Հայկը այդ ժամանակ ի վիճակ էր, որպես 19 տարեկան երիտասարդ տղա այդ հարցերը ինքն իր համար բարձրացնելու։ Բայց ամուսնանալն ի վիճակի էր, դա ի վիճակի չէր մտածել, այդ դրա համար պետք է
ներկար բանավեճելով կարող ենք հասկանալ ձեր համար ամուսնությունն ինչ է, Հայկի համար ամուսնությունը ինչ է եղել 19 տարեկանում։ Հայկի դրա համար հիմա գոնե մեր երիտասարդությունը լսի եւ հասկանա, որ ամուսնանալը դա ուղղակի սիրահարվել չի, դա ուղղակի աղջիկ փախցնել չի, պատասխանատվություն կա։ Ավելին ասեմ, հետո 5 երեխա ունենալ իրար հետեւի։ Ես օրենքով ընտանիք կազմելը ճիշտ եք ասում, այդ սոցիալական ապահովությունը կա, բայց նաեւ օրենքով այդպես չէ, այսինքն անձիկ բավականին ազատ են, անգամ այն պայմանները չունենալով հանդերձ, որովհետև կա հակառակնալ, եթե ամեն ինչը պատրաստի կա, կարծես թե արդեն այդ երիտասարդության մոտ ավելի շատ կորում է ընտանիք գաղափարի իմաստը, որովհետև կինը տեսնում է տղամարդը ամեն ինչ ունի, իրեք սիրում է ոչ թե տղամարդուն, այլ իր ունեցվածքը։ Չէ, բայց պարոն Դարթյան, մի ծայրահեղությունից, մի ծայրահեղություն պետք է գնա։ Չէ, կա վարկածը, ես համամիտ եմ ձեր վարկածի։ Բացարձակապես չեմ ասում, որ լրիվ պատրաստի պետք է լիներ, չէ, բայց մարդը աղջիկները այդպես են ասում։ Բայց հարգալական փորձագետներ, մենք արդեն իսկ ունենք ընտանիք, ունենք ընտանիք, որտեղ մեծանում են երեխաներ, ուրեմն վերադառնալ այդ խնդրին կարծում եմ բավական վերադառնալ ուշացել ենք բավականին, նորից չգնա, այսենց 19 տարեկան փախնեն եւ շատանան մեր անապահով ընտանիքները։ Հիմա մենք ինչպես օգնենք Հայկին։ Հայկ նախ եւ առաջ կուզեմ մի ամեն դեպքում, եթե նույն 19 տարեկանի ցանկությունը հիմա ունենայիք, կանեիք, կփախցնեիք նորից։ Ոչ, իհարկե։ Չէիք փախց։ Սա երևի թե հենց Տիկին Մանուկյան, պարոն Մուրադյան, ձեր օրինակը այն բոլոր երիտասարդներին, ովքեր պատրաստվում են դա անել։ Պարոն Մուրադյան, ես նորից համամիտ չեմ, ինչու համար, որովհետև այստեղ կա նաև սոցիալական եւ պետական խնդիր։ Այսինքն մենք պետք է խոսենք գոնե իրավական պետության, այն պետության մասին, որտեղ այնպիսի պայմաններ են լինում, որտեղ մարդիկ հնարավորություններից ելնելով երբեք չեր մտածի այդ խնդիրների մասին, որովհետև անձը ըստ էության 19 տարեկանում աղջիկ է փախցրել, որովհետև ելնելով այն վիճակից, երբ որ հիմա նա փոշմանել է, որովհետև այն ժամանակ սոցիալական հարցերը չեն եղել, այսօր միգուցե նույնպես դրանք ապահովված չեն։ Այսինքն այստեղ պետք է մենք բացառենք այն գործոնները, որոնք կներեք արեստացին են, որոնք պետությունից են կախված։ Տվյալ դեպքում քաղաքացիները 18 տարեկանից հետո լիիրավ իրավունք ունեն ընտանիք կազմելու եւ նրանց այդպիսի խնդիրները չպետք է ընդհանրապես ուզի, այսինքն նվազագույն պայմանները։ Ես կարծում եմ, թեկուզ ձեր մասնավոր դեպքում դուք երբ որ ընտրել եք, որևէ հետդարձի ճանապարհ չկա իրականում եւ կարծում չպետք է նաեւ փոշմանեք։ Պարոն Դարթյան, ես իհարկե մեծ սիրով ձեր իրավունքների, բարձրաձայնած իրավունքների կողքը կդնեի նաեւ այն պարտականությունները, որոնք նույն այդ քաղաքացին ունենում է իր ընտանիքի եւ այդտեղ ծնված երեխաների հանդեպ։ Փախչողներից Գանեն Արզումանյան, Հայկի կինն է նաեւ այսօր այստեղ, դիմավորենք նրան ու լսենք։ Բարի երեկո Գանե, դուք էլ եք ված սոցիալական պայմաններում ապրող ընտանիքում։ Այդպես չէ, ճիշտ է, մենք էլ ենք շատ երեխեք, 6 երեխա էլ մենք ենք, դե մաման ու պապան աշխատում էին։ Իսկ ձեր մայրիկը փախչել է ձեր նման, թե ոչ։ Չէ։ Չէ։ Քանիսում է ամուսնացել ձեր մաման։ Չեք էլ հիշում։ Ինչու որոշեցիք, որ այնուամենայնիվ ուսումը եւ որոշակի մասնագիտություն ունենալը չէ հաջորդ քայլը ձեր կյանքում 18-ում, այլ փախչելը, Հայկի հետ ընտանիք կազմելը։ Եվ որոշել դպրոցը բրցել էի, որոշում էի սովորել, դե Հայկին որ տեսանք, այտենց շփվեցինք բան, արդեն չհարվել եք։ Այո։ Հա, բայց էլի սիրարվեիք, մի գուցե սովորեիք, կրթություն ստանայիք, վաղը միսօր դուք ունենայիք ձեր աշխատանքը, Հայկին ձեր բռնեիք, միասին ընտանիքը, հասկանում եք, առաջ տանեիք, դուք պատկերացնում էիք, որ ասենք, սենց մի անգամից ես մի տարապ խնդիրների մեջ եք ընկնելու, ու հետո ո՞նց եք բարձրանում։ Կարծում եմ, այդ ձեր ասասները ամենևին չի խանգարում անգամ ընտանիք կազմած ժամանակ, եթե մարդիկ մոտիվացիա ունեն։ Բացարձակ համաձայն եմ ձեր հետ, այո։ Այստեղ եւ մի քիչ համաձայն էլ չեմ մեր հերոսի ասածին, որ ինքը փոշմանել է։ Ինքը ուղղակի արձագանքեց մեր ասածներին, որ ինչու՞, դարամար ասեց փոշմանել։ Նա ամենևին չի փոշմանել։ Ես ցնող ներկայացում նորից նույն հարցը տալ, պատասխանի նույն ձևով։ Չեմ փոշմանել։ Տեսեք, պատասխանը հենց է, չեմ փոշմանել։ Այն տարիքում, որ հիմա լինեի, հիմա որ ես հենց հասկանում եմ, այն տարիքում էլ հասկանայի, չի անի։
այդ սխալը։ Այսպիսի մի կարծրատիպ կա, տեսեք, ընտանիքս ունեմ։ Հարգելիս, տեսեք, այսպիսի մի կարծրատիպ կա մեր հասարակության մեջ, մենք միշտ ասում ենք, տեսեք, մտածենք լավը, լավը ամեն ինչը հարմարելի, նոր գնանք ընտանիք կազմենք։ Իրականում, երբ որ շատ սկսում ես մտածել, այսինքն ոչ այն երիտասարդական մտքով, ավելի չափազանց զգայուն մտքով ես սկսում ամեն ինչը կողմնորոշել և քայլեր կատարել, զգում ես, որ արդեն ուշացել ես, արդեն ընտանիք չես կազմել, դարձել ես բավականին բծախնդիր, հաշվի ես առնում նրա չգիտեմ, աշխի վրա ինչ-որ մի խնդիր։ Իսկ ինչ վատ է դա։ Ես եմ ուզում ասել, Ամերիկայի Միացյալ Նահանգներում մարդիկ ընտանիք են կազմում, այն ձեր ասած չափահաս, գիտակցված, անկան երեխա ունենալը պետք է լինի գիտակցված, քայլ, պլանավորված, ոչ թե պատահական ստացված 5 երեխաներ։ Ես չեմ իհարկե ձեզ հակառակվում, միանշանակ համաձայն եմ ձեր հետ, բայց ես չեմ էլ համաձայն այն գաղափարին, որ երբ որ մարդիկ սկսում են ամեն տարիքում սկսում են ավելի շատ մտածել, կարծես թե դրանք չեն գտնում իրենց իրական ընտրյալին։ Ինչպես ստացվեց, որ ձեր ընտանիքը մի տանիքի տակ ստեղծվեց, որը ուրիշինն էր, ու դուք ստիպված եղաք այդպիսի մի քանի տանիք ունենաք, ինչու էիք անդա շրջիկի կյանքով ապրում։ Որովհետև մենք որտեղ վարձով մնում ենք, այդ տունը մի քանի ամիս հետո վաճառվում էր, դրա համար մենք նորից թազատ ունենք տեղափոխ։ Վերջին պայմաններն այսպիսին էին ընտանիքի, որտեղ մենք նրանց հյուր եղանք։ Մեկ ու կես տարի մենք ապրում ենք ստեղ, այս տնակում, այս զաննա, դոշակները գցում եմ գետնին, երեխեք քնում են, մենք էս այնակում ենք քնում, ստեղ լուսամուտ չկա, այս խոնավությունից լրիվ փտել է, ստեղ հաց են ուտում, այս սեղաննա, մենք աթոռ չունենք, սեղանը բերում ենք դիվանը մոտ, անգամ դասգրավոր են անում, համ էլ հաց են ուտում, այսի մեր սենյակն է, ստեղ քնում ենք ես, ամուսինս ու աղջիկս։ Այս էլ լրիվ ջարդված է, մենք ստեղ բան ենք խփել, անձրևը չլսվի, բայց որ անձրևը գալիս է, նորից լրիվ տունն է լսվում։ Անտեղից ջուրը կաթում է, անտեղը լրիվ ջարդված է, էլի փտած, անտեղ էլ է փտած։ Աղջակալը կոտրված է, որ քնում ենք, որ ընկնի, ջարդվի։ Այս մեր կուխնյան է, այստեղ հաց եմ սարքում, գազ չունենք բնական, բալոն է, կամ փեջի վրա ենք սարքում, երբ որ գազ չի լինում։ Հոսանքները ստեղ բաց է լինում, որ անձրևա գալի, վախենում ենք, որ բաժար չընկնի։ Բաղնիկ չունենք, երեխեքը լողանում են տունը, ջուր չունենք, ջուրը կրում ենք այն կողմից, հոպարեսնից են գնում բերում, երեխեք ամբողջ օրը ասում են, «Ախ, Հիրանի ջուրներ, ջուր քաշածներ, սաղորը մեզի չասեի գնալ, ջուր բեր, ջուր բեր»։ Սանդրակ դեղատուն, այստեղ կգտնեք ինչպես շուկայում բոլոր հայտնի դեղերը, այնպես էլ կարող եք պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Սանդրակ դեղատան 50 տարվա աշխատանքային փորձը կօգնի տեղում իրականացնել արյան, COVID-ի և այլ թեստեր։ Սանդրակը չի մոռացել նաև ձեր ընտանի կենդանիներին անհրաժեշտ դեղորայքի մասին։ Կարող եք պատվիրել նաև դեղերի առաքում անմիջապես ձեր տուն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայր։ Այս ինչ տարածք է ու որքան ժամանակ եք այստեղ ապրում։ Մեկ տարի է այստեղ եմ ապրում, գյուղապետին խնդրել ենք, հատկացրել է այդ տնամերձը, սեփականը չի էլի, տվել է որտեղ որ աշխատել եմ, ինքը դոմիկ է տվել, դոմիկը վերադրել ենք դե ապրում ենք ներկայիս։ Այսինքն հա դիմել եք համայնքին, համայնքը օգտագործման իրանքով հող է ձեր հատկացրել եւ ոնց հասկացա նաեւ տնակն է տվել, ճիշտ եմ հասկանում։ Չէ, գյուղապետարանը ինձ հողն է հատկացրել, տնակը որտեղ որ աշխատել եմ իմ գործատուն է։ Իսկ այսինքն ամբողջությամբ համայնքը տեղեկացված է ձեր սոցիալ-տնտեսական վիճակից, ճիշտ եմ հասկանում, որ ջուր չունեք, հոսանքի խնդիր կա եւ ինչ որ գործողություններ արել եք դրա հետ կապված։ Այսինքն դիմել եք համայնքի կամ չգիտեմ աշխատանքի հետ կապած ինչ որ հարցերով ապահովել են ձեզ։ Չեմ դիմել, մի երկու անգամ այնպես դիմել եմ ականջի հետ եմ գցել, չեմ գյուղապետարանին։ Իսկ մարզային իշխանություններին փորձել եք ձեր տուն։ Չեմ դիմել։ Իսկ այդտեղ ձեր մեղավորության բաժինը չեք տեսնում, որ չեք դիմել։ Արդյոք նորմալ է նման խայտարակ պայմաններում, հա, երբ որ ձեր երեխաների նաև առողջությունն է վտանգված, այդտեղ հոսանքալարեր, խայտարակ վիճակ, ո՞նց եք պատկերացնում այդտեղ մեծացնել Հայաստանի Հանրապետության, ասենք, առողջ քաղաքացի եւ ո՞նց եք պատկերացնում ձեր հետագան, ինչու՞ չեք դիմել, ինչու՞ չեք դուք էլ քայլեր ձեռնարկել։ Դե մտածելով, որ դել է թա մերժելու են։ Այսինքն նախկինում նման փորձ եղել է, օրինակ ուրիշ տեղ բնակվելուց լինեք, դիմեք եւ մերժեն, չօգնեն, կամ թե կուզ էստեղ հենց։
Ուղղակի ենթադրել եք, որ դիմեք չեն։ Դե ներեցեք, այստեղ դուք կոնկրետ անտարբերություն եք ցուցաբերել ձեր իսկ սեփական երեխաների նկատմամբ, որովհետև պարտավոր եք նաև դուք էլ բոլոր դռները թակել, ահազանգել և ներկայացնել իրավիճակը, որ իրականում ինչպիսի ահա իրավիճակի առաջ եք դուք հայտնվել և երեխաների համար։ Արդյոք նրանք թակել են դռները, թե հիմա պարզապես ամաչում են այդ մասին խոսել։ Ինչ է տեղի ունենում այս ընտանիքում, ինչու պայմանները ներկա շարունակական վատ են, դադարից հետո կիմանանք։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ներկա շարունակական խնդիրները խանգարում են այս ընտանիքին քայլ առաջ անել և ոտքի կանգնել։ Ինչու փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Մենք վերադառնում ենք տաղավար, հիշեցնելով, որ այս ընտանիքին դուք հնարավորություն ունեք օգնելու այցելելով մեր պաշտոնական կայք և կատարելով առցանց նվիրատվություն։ Այլ տեսակ օգնություններ նաև կարող եք առաջարկել զանգահարելով խմբագրություն։ Մենք սպասում ենք ձեզ WhatsApp և Viber հավելվածներում։ Մեր նկարահանող խումբը նաև զրուցեց ձեր հարևանությամբ ապրող բարեկամների հետ, հասկանալու համար իրավիճակը, եկեք տեսնենք ինչ են նրանք պատմել մեզ։ Դե հերը ժամանակից շուտ մահացավ, հետո մեր էլ մահացավ։ 5 երեխա պահել են, հենց այս Սպարկյանին շատ դժվար է։ 5 է, մի 4 տղա, մի աղջիկա, բայց իրան մի տղա էլ մահացել է, Այկինը, առաջին եկը։ 8 ամսական ահոգին մեծ երեխա էլ մահացավ։ Կառավոտ զարթնանք, երեխեն քնած է մահացել։ Առաջ ոչ էր ասենք, տուն էին վերում հերձն։ Այն ժամանակը դա ծեր է, ժամանակը այսօրվա գայդի չի, որ ասենք տանեն համապատասխան տեղ։ Ինքը թասի բովա, ով ինչ ասում է, մերժում չի եղել, բոլորին էլ ասել է օգնել, ամեն ինչը խնդրել ունի, ամեն ինչ։ Դե եթե սեփական ողջ ունի, ինքը որտեղ որ նստած է, դա իրանը չի։ Հայրական էլի դոմիկա եղել ժամանակին, մի անգամ պաժար ընկավ, դրանից հետո մի հատ ուրիշ դոմիկ, ուրիշի սպերես չկարողացավ փողը տար, այնտեղ վազորա տվեց օդի մեջ, հետո ստեղ ընդեղ միջև այդ վիճակ։ Դպրոցում էլ ամնաց է ինքը։ Իրանք էլ են դպրոց մնացին։ Իրանք էլ դպրոց մնացին, ընտանիքով։ Ծնողը ասենք երեխեքի հետ։ Դե ասենք էսի նորվա բան չէ, ասենք էսի հայրականու բան։ Հաղորդման գործընկերն է Սանդրակ Դեղատունը։ Սանդրակ Դեղատանը դուք հնարավորություն ունեք գնել ձեզ անհրաժեշտ բոլոր տեղերը, ինչպես նաև պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված տեղորայք։ Տեղում իրականացվում են նաև թեստավորումներ։ Գործում է առաքման ծառայություն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայրը։ Երեխան առաջնեկն է մահացել 8 ամսականում։ Այո։ Վերջապես պարզեցիք ինչից է եղել մահը։ Չէ, քնել արտանալը, դա ինքը գիշերը կերակրել են քնելա առավոտվա կողմ, մենք զարթնանք, տեսանք, որ ինքը չի շնչում։ Եվ ի՞նչ քայլեր եք ձեռնարկել։ Մենք դիմեցինք, ասացին, որ այլ բան չասեցին իրան։ Ում դիմեցիք, ով է ասել։ Դե բժշկուին ասաց, երևի հանկարծամահ է եղել։ Իսկ կա փաստաթուղթ։ Չէ, ոչ մի բան չի։ Մահվան վկայական չկա երեխայի։ Չէ, իրանք ոչ մի բան չի։ Որտեղ, այսինքն որևէ օրինակալ երեխան ծննդական ուներ երեխան 8 ամսական։ Բայց ո՞նց կարա այդ մահվան վկայական չի։ Այդ ծննդականը տարել եմ գյուղապետարան, հարցրեցի, ասեցին պետքա տանես գյուղապետարան տարա, ասեցին, ստե դու հանձնում ես
այլ գործ չունես։ Այսինքն ծննդականը տվել եք ու վերջ, որը, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, այ երեխայի վերաբերյալ։ Ինչպես կարող է այդպիսի բան լինել, պարոն Դավթյան։ Չէ, հիշում եք, չէ՞, որ տեսանություն մենք լսեցինք դե այն ժամանակ, նաև հերձում էին սարսափելի։ Չէին հերձում, այսինքն դա քանի տարի առաջ է։ Ուզում եմ ասել դա 13 տարեկան, 13 տարի առաջվա մասին է ընդամենը զրույցը գնում։ 12 տարի առաջ։ Ձեր մեծ տղան հիմա 12 տարեկան է։ Այսինքն 2010 թվականի մասին է խոսքը, դեպքը եղել է 2010 թվականին։ 9-10 թվականների մասին։ 21-րդ դարում չէին հերձում։ Չէ, տեսեք, հերձում էին տանը, տիկին հոսքը։ Իրականում բավականին եղել են բավականին դեպքեր, խոսքը նորացինների մասին է, որ որևէ ձևակերպում չի կատարվել եւ քաղաքացիները եւ այս տաղավարում եւ բազմաթիվ այլ տեղեր բարձրացանել են այդ խնդիրները, անգամ եղել են հարուցված գործեր, եթե չեմ սխալվում, այժմ էլ կան հարուցված գործեր, հենց այդպիսի ծննդաբերությունների մասին եւ հետո բժիշկների կողմից որևէ հոգացություն, անգամ դիմել են հաստատություն, որևէ ձևակերպում չի արվել, իհարկե դա ապօրինի գործողություն է։ Ներեցեք, բայց ի՞նչ է նշանակում ծննդյան վկայականը հանձնել եւ մնացել։ Ուր է գնում այդ ծննդյան վկայականը այդ դեպքում։ Դե հենց դրա մասին է խոսքը, ծննդյան վկայականը դեռ չի նշանակում կորածը, որովհետեւ դուք որտեղ որ երեխան ծնվել է, որտեղից որ ստացել եք ծննդյան վկայականը, հենց այս պահին էլ կարող եք դիմել եւ դուք կրկնօրինակ կստանաք։ Եվ պարզ է, որ պետք է նաև լիներ մահվան վկայական, այդրա հետևանքները պատասխանատու մարդին են։ Իսկ եթե ուղակի երեխան մահացած չլիներ, իսկ եթե երեխային սպանած լինեին, իսկ կարող եմ ցենց հարյուրավոր հարցեր հիմա տալ, ինչ է նշանակում հանձնել։ Այո, ցանկացած։ Ենթադրենք իրավագիտակցությունը ցածր է այս ընտանիքի, կամ այնքան խնդիր ունեն, որ դրանով չեն զբաղվում, չնայած դա առաջնային խնդիր է, ենթադրում եմ։ Կարծում եմ համայնքային իշխանությունները այստեղ հստակ օգտվում են այն հանգամանքից, որ իրավագիտակցության ներեգություն եմ խնդրում, կա ցածր խնդիր, ես չեմ ուզում վիրավորել մեր հյուրերին, բայց փաստի հետ ենք մենք առերեսվում, եւ այստեղ նրանք շատ լավ շահարկել են այդ հանգամանքը, եւ բարձի թողի իրավիճակ է եղել եւ այն ժամանակ եւ հիմա, եւ հիմա է նույն համայնքային իշխանիկը շատ խորը քուն է մտել, որովհետեւ եթե մարդիկ անգամ չգիտեն իրենց տարական իրավունքների մասին, նա պարտավոր է ներկայացնելու խնդիր այս ընտանիքի, որովհետեւ մենք 21-րդ դարում ենք ապրում։ Բայց եկեք միայն քաղաքացիների իրավագիտակցության մասին չխոսենք, խոսենք նաև այն աշխատողների, այն պետական պաշտոն զբաղոցների, տեղական ինքնակառավարման մարմինների աշխատողների մասին, որոնք նույնպես իրենց իրավունքներին լավ չեն զգում։ Այսինքն ես չեմ այստեղ ակնկալում, որ անպայման այստեղ կա կներեք դիտավորություն կամ թեկուս ուղակի դիտավորություն, միգուցե մարդիկ նույնպես իրենց ֆունկցիաները լավ չեն ընկալել, չեն ըմբռնել, այս կամ այն մարդիկ առնվազն ծնողները չիմանան, թե ինչի պատճառով է երեխան մահացել, քնել արտանալը դա փաստ է, պատճառի մասին ենք մենք խոսում։ Ես ձեզ ասեմ, որ այս, եթե իրականում փաստերն այդպեսին են, անգամ սա հիմա, սա հանցագործության վերաբերյալ հաղորդում է, որովհետև եթե իրականում պարզի կա ծննդյան վկայական, ոչ թե միայն խոսքով, այլ փաստացի իրավական առումով հաստատվի, նշանակում է երեխան դեռևս կենթանի է, որովհետև չկա մահվան վկայական։ Այսինքն այս պահի դրությամբ պետք է հետաքննություն իրականացնի պարզ երեխան, ինչ է եղել, ինչից է մահացել, որովհետև անգամ մի փոքր վնասված լինելու դեպքում բժշկական հաստատությունները պարտավոր են հաղորդում ներկայացնել իրավապահ մարմիններին։ Իսկ երեխային հուղարկավորել եք բոլոր կանոններով։ Այո։ Նա ունի շիրիմ։ Այո։ Արոն Դավթյան, մի հարց եթե կարելի է, էլի։ Ծննդյան վկայական։ Հանձնված Տիկին Մանուկյան, հանձնված ծննդյան վկայական։ Երեխային տանն են այլ մահանալուց հետո, թե դուք տունայեք էլ բժշկուն։ Դուք կանչել եք ձեր ամբուլատորիայի բժշկին, տանը նայել է մահվան եւ ոչ մի տեղ ասել է պետք չի տեղափոխել, հա, դիաերզման եւ այլ ոչ մի։ Բասավ չէ, սա իրոք դատական գործ է։ Արոն Դավթյան, հիմա տեսեք, ասում եք, խոսում ենք պատկան մարմինների անգործունակությունից, կարծում եմ երեխաների մահ այդքան շատ հաճախ հանդիպող եւ սովորական երևույթ չի, իրանց մոտիվացիան ինչը պետք է լիներ կոծկելու կամ ինչ որ լավ չբանանելու, էլի, կարծում եմ ստեղ այլ քննիչ է, տեսեք, անհրաժեշտության ավելի պետք է, այո, ավելի պետք է առնվեին իրար։ Հանկարծամահություն է սա, մանկահասակի հանկարծամահություն է, սա ինքը պետք է հասկանա բժշկուհին, որ դա կարող է իր դեմ հետո որպես դատական որևէ բանով։ Հենց իմ ասածը նա է, որ այստեղ բայց դուք հասկանում եք, ինչքան վստահ են մասնագետները տեղում իրենց կատարած քայլերի վրա, այսինքն այդ անօրինական կատարած քայլերի վրա, չձեռնարկված օրինական որոշակի քայլի վրա, որ նրանք շարունակում են։
13 տարի առաջ շատ հանգիստ չեն դիմել, այսինքն հայտարարություն չի եղել, չեն ասել, որ ինչ քայլեր պիտի ձեռնարկվեն։ Մարդն ասել է, բժշկին ասել է, հիմա այս երեխա, այս ընտանիքի դեպքում իհարկե մենք չունենք այդ խնդիրը, որ ընտանիքը հետո չի ունեցել զավակներ, բայց Տիկին Մանուկյանը երևի կհամաձայնի կամ կփաստի ասածս, որ հնարավոր է ընտանիքը կամ ծնողները խնդիրներ ունենային եւ այդպես շարունակաբար 8 ամսեկանում, 7 ամսեկանում հանկարծամահ լինեին իրենց երեխաները։ Այստեղ խնդիրը միայն նրանում չէ, թե ինչ է եղել փաստացի, խնդիրը նաև հետևյալում է, որ իրականում չի բացառված անգամ, կարող է վարկածնել, որ երեխան միգուցե կարող էր երեխան փրկվել, որովհետև եթե մենք այսօր խոսում ենք մի բանի մասին, որովը ձևակերպված չի, մենք հաստատապես համոզված չենք կարող ասել, որ այդ երեխան, եթե պատշաճ բժշկական օգնություն ցուցաբերվեր, պատշաճ տարվեր հաստատություն բժշկաներ, միգուցե երեխան հնարավոր էր փրկել։ Երեխային ունեցել եք տանը, թե բուժ հաստատություն։ Հիվանդանոցում։ Նա հսկվել է բժիշկների կողմից, երբևէ որը խնդրի մասին չի բարձրանում։ Չէ, ինքը նորմալ դուրս է գրվել, մենք եկել ենք տուն, ինքը ոնց որ վարկյանների ընթացքում մեծանար, օր-օրի մեծանում էր։ Ինքը տենց էր, ինքը բոլոր բժշկական ստուգումները, այնտեղ պատվաստումներ կա եւ այն ստացել է, բոլորը նորմալ է եղել։ Ոչ մի հիվանդություն չի։ Չէ, ինքը ոչ մի, չէ, ինքը ոնց որ օրորի մեծ տարա։ Իսկ 5 երեխաներից որևէ մեկը ունի նման կերպ իրեն արտահայտել է փոքր ժամանակ, թե միայն առաջնեկը, որը մահացել։ Իսկ որտեղ է քնելուց եղել առաջնեկը, առանձին օրորոցում թե ձեր հետ։ Չէ, օրորոցի մեջ։ Ձեր ընտանիքի սոցիալական վիճակից նաև Տիկին Գանը, ձեր մայրիկը խոսեց։ Գոհար Արզումանյանը տենք լսել, եկեք տեսնենք ինչ էր պատմում նա դստեր ընտանիքի մասին մեր հեռախոսազրույցի ժամանակ։ Իրանքեն կան խնդիր ունին, ոչ տուն ունի, ոչ տեղ ունի, ոչ ամբրոստ ունի, ոչ կարկին, աշխատանք կա, ոչ բան կա, էլ մի երեխի քանի կոպեկ նպաստի հույսին, էլ էլ խանութներից առևտուր են ելում, մինչև նպաստի վախտը գալիս է, արդեն նպաստի չադ խանութները պարտքեն ունենում, տալիս են նորից սոված նստում։ Մեկներն ինձի օգնեմ, ես ինչով օգնեմ, իրան նման մի հատ էլ ես եմ, արևտում ենք գալի, մեկ-մեկ առիթից առիթ տեսնում ենք գալիս, ստեղից ընդեղ ես չեմ կարա, ասենք շուշու դեսամ կամ ոդև ստեղից իրանց մոտ 20,000 դրամ ավտոն փող է ուզում։ Ամեղ մի բայշտյանիլոր ոչ մի բան չկա, օգնող չկա, ոչ կեսոր ունի, ոչ կեսար ունի, ոչ կողքից իրան օգնող ունի, ոչ մի բան, ընդկան երեխին ինքը մենակ մենձը ծրել է, ընդկան երեխին հազիվ ինքն էլ հիվանդ է վիճակին, ասենք երեխով խղի վախտը, գնացել է ուրիշների տուրը, կանաչ է կաբե, կանաչ է մաքրև, հող է մշակի, որ կարանա իր երեխեքին պահել։ Դպրոցական Դպրոցի շոր կոշիկ չի կարում առնի, ես եմ էլ օրինին փոքր տղի փոքրացած շորերը, կուրտկեն, սուկեն, գրգել եմ, որ իմ երեխեքն հակնին գոնա յոլա էստան, տասի էստան երեխեքը։ Իմ կայանիվս շատ դժվար օրեր անցել, շատ է տանջում իմ աղջիկը։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել այն բազմաթիվ առավելությունները, որոնք բյութի ֆաբրիկը ունի, բայց ես դա չեմ անի, պարզապես այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցեն կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Երեխաները դպրոց գնալու խնդիր ունեն հակոստի կոշիկի պատճառով։ Ունեցել են, դրա համար մեծը շատ չի գնացել, հետո միշտ չէր գնում, մինչև որ դասավորվեց, արդեն նորմալ գնում են դպրոց։ Լավ, դպրոցի անձնակազմը, նույն այդ համայնքապետանը որևէ կերպ չէին անդրադառնում դրան, որ ձեր երեխան դպրոց չի գնում։ Չէ, մենք միշտ ամաչում ենք, ասենք, որ կոշիկ չունի, ասում ենք հիվանդ է։ Որևէ մեկը չէր ստուգում, որ ձեր երեխան հիվանդ չի։ Չէ, դե մեծս խնդիր ունի ականջից։ Ահա։ Լավ, մնացածը, քանի՞ս են դպրոցական, 3-ը իմ տեղեկությամբ։ Բոլորին ասում եք հիվանդ են։ Չէ, դենցելնում մեկն էր կարող բացակայում էր, հետո մեկն էր գնում։ Իրանք փողփող իրանք կոշիկները հագնում դպրոց էին գնում։ Դենց մենք ամաչում ենք ասենք։ Ու դա որևէ մեկը եւ ուսուցչական անձնակազմը եւ համայնքում որևէ մեկը չէր նկատում, որ երեխաները այդ վիճակին են։ Երեխաների ուսման վերաբերյալ մենք նաեւ զրուցել ենք Հայկաշենի միջնակարգ դպրոցի նախկին տնորեն Շանթ Ավդալյանի հետ, եկեք լսենք ինչ էր նա պատմել մեզ։
մի տղան 6-րդ դասարանի աշակերտ է, որը արդեն վերակնություն է մնացել բացակաների պատճառով, եթե չեմ սխալվում 160 քանի ժամ, 165 ժամ ունի արդեն բացակայություն։ Ընդհանուր գիտենք, որ սոցիալապես անապահով վիճակում են, վիճակը այդքան էլ իրենց մոտ լավ չի։ Ամեն դեպքում չգիտեմ, մեզանից կախված ինչով որ դպրոցը կարողացել է օգնել, թե անհատական, թե որպես ասենք բոակ օգնություն ցուցաբերել են։ Հագուստի հետ կապված հիմնականում, որովհետև շատ դեպքերում բացակայում են հենց սեզոնի հետ կապված հագուստ ունենալու պատճառով։ Մենք ուղղակի նկատում ենք կան ուսուցիչներ, որ իրենք էլ ասենք նկատում են, օգնում են, կան գյուղից մարդիկ, որ թեկուզ հակած հագուստ ասենք, բայց եթե հնարավոր է հակնել, ասենք փոքրացել է իրենց երեխաների վրայով, նվիրում են, տալիս են։ Հիմնականում մեծը ավելի շատ է բացակայում, որ 6-րդ դասարանում է սովորում։ Կային տենց տեղեկություններ, որ ծնողները աշխատանքի են գնում, ինքը մնում է փոքրին ապահում, եղել են բարբերաբար ծանոթագրել ենք տվել, ծնողներին կանչել ենք, ես անձամբ եմ զանգահարել ծնողներին, թե մայրիկին, թե հայրիկին, խոսել եմ, որ ասում են կանենք, կգա պայման, կուղենք, սենց, բայց դե հասկանում ենք, որ սոցիալական խնդիր է, երևի այդ պահին դա ավելի կարևոր է իրենց համար։ Ուսման հետ կապված պատրաստված չեն լինում։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Բոլորը ըմբռնումով են մոտենում, անհասկանալի է թե ինչու։ Եղել է դպրոցի կողմից օգնություն։ Իդեպ ներկայացեցի նախկին տնորեն, ընդամենը մի քանի օր առաջ է փոխվել տնորենը, ԺՊ-ի է հիմա։ Եղել է հագուստով, այլ տեսակ օգնությամբ նրանք։ Եղել է փոքր ուսուցչուհին, որը հագած շոր բերել է, տվել է տղայիս կոշիկել, բայց այնց օգնություն չի եղել։ Իսկ զգուշացում ստացել եք դպրոցից, որ երեխան չպիտի բացակայի, այնինչի մասին խոսել եք։ Ու չեք ուղել։ Ուղել եմ այդ օրվանից, որովհետև պուճուրը մնում էր մեծի մոտ, աղջիկս, որովհետև Հայկը հիվանդանոցում էր, ես էլ օգնող չունեի։ Ինքը նայում էր երեխեքին, իսկ ես Հայկին տարել եմ օպերացիայի։ Փաստորեն դա համապատասխան մեր իրականությանը։ Հա, ինքը մնացել է պուճուր քուրիկի մոտ, իսկ ես Հայկի հարցերով եմ եղել հիվանդանոցի։ Ինքը մի ամիս համար է հիվանդանոց ա եղել։ Այդքան ինքը նայող չի ունեցել։ 165 ժամ բացակայության մասին։ Այսինքն երեխան մնացել է տանը, դուք էլ հիվանդանոցում Հայկի հետ։ Ես գնացել եկել եմ, չեմ մնացել։ Ես գնացել եկել եմ, իսկ ինքը երեխեքի մոտ ա մնացել։ Նայք, հիմա կարանք անվերջ հետ գնանք, նայենք, թե 6 տարիների ընթացքում 6 գոնե փորձեմ, հա, 6 տարեկան է մեծ երեխան, ասեմ, ինչ-որ բան գտնենք, բայց անօգուտ է։ Մեծ երեխան 13 տարեկան է։ 13 տարեկան է, հա, 6-րդ դասան ներողություն։ Հիմա բայց հասկանում ենք, որ այստեղից շարունակվելու են էլի խնդիրները։ Հիմա փորձում եմ ձեզ, ես օրինակ իմ տեսանկյունից ինչ-որ բան խորհուրդ տամ կամ արդարացնեմ, բնավ չեմ գտնում։ Հիմա ուզում եմ ձեզ ընդամենը մեկ կոչ անել, դուք արտնացեք, ոչ թե սթափեք, այլ արտնացեք որպես ծնողներ։ Մենք հազարավոր, նույնիսկ հազարավոր չգիտեմ, դա քիչ էլ եմ երևի ասում, ՀԿ-ներ կան, որ դուք կարաք դիմեք, հլի չեմ խոսում պատկան մարմինների մասին, դուք ասում եք ուսուցիչը չի տվել, ուսուցիչը բարձրացակ պարտավոր չէ ձեզ որևէ բանով օգնելու։ Ես վստահ եմ, որ դուք չեք դիմել որևէ կառույցի, որոնք ձեզ վստահ եմ կօգնեին, մարդիկ էլ ձեզ կօգնեին, բայց դուք ձեզ սենց մեկուսացրել եք, ձեր խնդիրները ավելացրել եք մեկ մյուսի վրա։ Այսօրվա դոմին, որ մեկ տարի ապրում եք այդ տնակի մեջ, ձեզ որևէ մեկ այցելել է։ Դիմել եք իսկ որևէ մեկ անգամ։ Դուք ուտում եք, չէ, դուք հագնում եք, դուք քայլում եք, ես հիմա ձեզ չեմ քննադատում, ճիշտ հասկացեք, ձեր 24 ժամը ծախսում եք, չէ, կեսը չգիտեմ քնելու վրա, կեսը ուտելու եւ ինչ-որ բան անելու վրա, դուք որևէ օր որպես հայր գնացել եք, որևէ դուր խփել եք, որ ձեզ մերժած լինեն։ Չէ, տեսեք, դրա պարտավորությունը չկա։ Չէ, մենք հասկանանք, մենք հիմա չենք կարա մենակ ասենք։ Ընկերներ, դուք անտատ ասում եք դիմել, բոլորը տեղյակ են։ Համա ինքը գիտի, համա ինքը հողակտորը առնվազն տրամադրել է։ Միշտակակ դպրոցը գիտի։ Սա մի տարվա պատմություն չի։ Սա գալիս է դեռ Հայկի ընտանիքից։ Սա 13 տարվա պատմություն չի, առաջնեկի ծնունդից հետո չփոխվեց։ Այս
Հայկը եկել է հենց նման ընտանիքից, այսինքն Հայկը իր երեխաների նման մի երեխա է եղել այդ տանը։ Նշանակում է խնդիրները այնտեղից են գալիս։ Նշանակում է խնդիրը նրանումն է, որ մենք հիմա այլ երկրից ուզում ենք ինչ, որպիսի մարդը երեխա ունենա, որպիսի նպաստ ստանա իրար հետևից, հիմա 6-ն էլ է ծնվելու, 7-ն էլ, բարով ծնվել։ Ես եմ ուզում։ Հա, չէ, մենք ուզում ենք ինչ, այս սոցիալապես անապահով երկրից, որպիսի ինչ անեն, հասկանում եք, որ բոլոր նպաստները սոցիալական կտրվեն եւ ընդհանրապես մարդիկ սկսեն մտածել այդ։ Սա խոսում է մի բանի մասին, որ եւ մեկը իրանքի բնավ երեխաները ունեցել են նպաստ ստանալու համար։ Ինչի են ծնվել այդ 5 երեխաները։ Բժշկու ասած նպաստի համար։ Իհարկե ոչ։ Ես հպարտ եմ, որ այդ երեխաները ձեր օրը չի։ Իսկ եթե դու երրորդ երեխայից հետո հասկանում ես, որ ձեր վիճակը գնալով ավելի սոցիալապես, ինչու՞։ Ինչի ոչ առաջին, որ երրորդ։ Օրինակ, ասենք հասանք որևէ մի շրջան, թեկուզ առաջինի, նրանից հետո ախեր իրավագիտակցում տիլնի, պարոն Մուրադյան, բոլորը հո միայն սոցիալական մարմինները չեն, ախեր այդ իրավագիտակցությունը։ Կենթաղաբարություն, իրավագիտակցություն, հո մենակ սոցիալական մարմինները չեն, հասկացան չէ՞ ոչ են գործում։ Բայց հիմա մենք էս բարակ այն, որ իրենք չունեն իրավագիտակցություն, ինչի՞ պետք է 100% անոնց, կարող ենք 50%-ով արդարացնել, ասել օքեյ, ես պատճառներով, բայց ինչի՞ պիտի մենք 100% արդարացնենք։ Բայց մարդիկ ինչպես պիտի իրավագիտակցություն, որևէ մեկը պետք է կրթի այդ մարդկանց։ Եթե մարդը ուտում է, նստում է, ժպտում է, մենք դրում չենք անում հասարակությանը կրթելու մեջ։ Իրավական այստեղ լուրջ խնդիր կա, երբ որ համայնքի իր պարտականությունները չի կատարում։ Ինչու է մարդը չի նշանակում, որ քաղաքացին անում է։ Այո, դա չի նշանակում, որ քաղաքացին անում է, սակայն այստեղ հետևանքներ։ Այսինքն տեսեք, եթե օրինակ տեսավ համայնքը, որ ինքը իր որ ջանքեր ներդրեց, բայց քաղաքացիները որևէ քալ չձեռնարկեցին, երեխայի շահերի տեսակետից կան ավելի ուրիշ միջոցներ, որտեղ ուրիշ միջոցներ, ավելի խիստ միջոցներ, երեխաների կմեկուսացնեն, ավելի լավ կլինի ընտանիքին, համայնքային իշխանությունը որևէ բան չի արել, ինչի մասին։ Ըստ ձեզ ավելի լավ է իրավիճակը, որ երեխայից հետո երեխաներին հանձնեն մանկությունն էլ չորրորդ։ Շատ լավ, Բժշկուհի Մանուկյան, ես ձեզ ասորեն այդպես հատուկ ձեզ համար մի տեսանյութ ունեմ, կամ ձեր տեսակետը կիսողների համար, ինչ է մտածում երեխան իր իսկ կարգավիճակի մասին այս ընտանիքում, դադարից հետո ոչ միայն այդ տեսանյութը կդիտենք, հեռու մի գնացեք։ Elevated Living Realty, անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը։ Elevated Living Realty. Վարդանյանների ընտանիքում խնդիրները ներկա շարունակական են, նրանք այսօր եկել են երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, դժվարանում եմ ասել խոսելու։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք, հիշեցնում են, որ այս ընտանիքին ու ոչ միայն նրանց, դուք հնարավորություն ունեք օգնելու, այցելելով մեր պաշտոնական կայք, կատարելու համար առցանց նվիրատվություն կամ պարզապես կապվելով մեր խմբագրության հետ, օգտագործելով WhatsApp և Viber հավելվածները։ Մինչև դադարը խոստացա, որ երեխաներից մեկի հետ մեր ունեցած զրույցից տեսանյութ եմ ներկայացնելու։ Խոստումս կատարելու ժամանակն է, Բժշկուհի Մանուկյան, նայեք էկրանին։ Չրիշ եմ կարողանում գրել լվացքի վաղ, որ լվացքանով շատ ենք ջուր կրում, շատ դժվար է մեզ այդ գործ, աղբերներս էլ են հոգնում, ուրիշ տարբերակ չունեն, պիտի կրենք, կոշիկի պատճառով չենք կարողացել գնանք, չենք ունեցել, մենք շատ ենք մեղում, որ չենք կարողանում գնանք, բայց ուզում ենք գնանք, բայց կոշիկ չունենք, մամաս ու պապաս էլ են ավելի ճանը, որ մենք դպրոց գնանք։ Երեխան շատ կոնկրետ սրտնեղում է նրանից, որ ամեն օր ջուր պիտի կրի։ Դա նաև շահագործում է։ Ես ես դա եմ ասում, որովհետև եթե համապատասխանաբար տեսուշները օրինակ տենան այդ վիճակը, ասեմ, որ դա նաև կարելի անգամ ընտանեկան բռնություն ասել, ներերեցություն եմ խնդրում, որ պարոն Դավթյան, այսինքն սեփական կարիքները հոգալու համար ջուր բերելը 13 տարեկան երեխայի համար շահագործում է։ Տեսեք, այո, պատկերացնում եք լվացքի համար ինչ է քանակի ջուրերի երեխա։ Դա մեկ, երկրորդը 13 տարեկան երեխայի շահագործումը, որ մանկահասակին է պահում։ Երեխայի մանկությունը, պարոն Մերաբյան, չի խեղաթում ինքը դրա համար։ Տեսեք, մի բան ասեմ, պոլիտիկին Մանուկյան, ձեր հարցին պատասխանելով նաև, եթե իրական տեսանկյունից նայենք,
պատկան մարմինները կամ ով ուզում ալինի, մեր բնակչության 80%-ին երեխաներից պետք է զրկեն ու վերցնեն, որովհետև երեխաները այո ենթարկվում են տարբեր տեսակի։ Դա նշանակում է, պարոն Մեհրաբյան, տեսեք, մենք գրել ենք օրենքներ, որոնք չեն կարող լինել մեր հասարակության մեջ, չէ՞ ճիշտ է։ Եթե ըստ ձեզ այդ օրենքների շրջանակներում 80%-ին առնվազն ընտանիքներում երեխաներին պետք է հետ վերցնել։ Դե որ օրենքները գրողը ամեղսունակ են, ես ի՞նչ անեմ, որ գրել են ու չեն օգտագործում։ Ինչ արցնում ես պատկան մարմինային, որտեղ դիմես, ասում են մենք ոչի բան ու մեղավոր չեն։ Ես բազմաթիվ եմ, բայց երեխա պահելը դա ախր լրիվ տարբեր բաներ են, հասկանում եք։ Ծնողին օգնելը ուրիշ է։ Այո, պետությունը ունի այդքան պայմաններ, որ 80% երեխան հետ հաշվի առել հանգամանքը։ 80%-ին անհրաժեշտ է։ Բայց սոցիալական կարգավիճակ որն է, որ մեր ընտանիքները պետք է ունենան։ Դա համանդրությունից սոցիալական բանը։ Նորից եմ կրկնում այդ միտքը։ Հայկը նման ընտանիքից է եկել։ Գանեն եւս նման ընտանիքից է եկել։ Ասածս այն է, որ այս տեսակ մարդիկ շարունակում են անել այն, ինչ սովորել են, տեսել են, օրինաչափ են համարել իրենց ընտանիքում, տեղափոխում են ապլիկացիոն էֆեկտը իրենց նույն ընտանիք։ Ընկերներ, հիմա մարդիկ նստած զարմանում են ձեր ասացների վրա, զարմանում են ուղղակիորեն։ Դուք հիմա դուք կարող եք ասել, դուք գիտեք, որ այդ երեխան ըստ օրենքի եմ ասում, ձեր նման ծնողներ, այսինքն սոցիալական վատ կարգավիճակում եղած ծնողները, նման հայտարարություն անող երեխայի ծնողներից կարող են երեխային վերցնել, տանել մանկատուն։ Գիտեիք այդ մասին։ Չգիտեիք, ճիշտ է։ Այդ դրա մասին է խոսքը։ Ով կներեք, էլի։ Այսինքն ոնց կվեկալեն։ Ես ձեզ ասեմ։ Ես ձեզ ասեմ, տեսեք, հա դեդ բացատրեք, ես ասեմ։ Բացատրի հրավաբանը։ Ախր դու դա չեկել պատկերացնել։ Կան ծնողական պարտականություններ, որը ոչ միայն գրված է, նաև չգրված է։ Այսինքն, եթե դուք երեխա ունեք, պարտավոր եք գոնե նվազագույն պայմաններով ապահովել։ Եթե այդ պարտավորությունը չեք կարող անել, քանի որ նա Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, անգամ եթե քաղաքացիություն չունեցողած լինի, պարտավորություն կա, որ այդ երեխայի շահիցներով կարող են ծնողական իրավունքները ձեր սահմանափակել եւ դրանք վերցնել իրենց հոգացության տակ։ Տեսեք, երեխեն տանջվում է, գնում է ջուր է բերում։ Դրանում դուք մեղադրանք մի ընդունեք, որ մենք ձեզ մեղադրում ենք։ Մենք ասում ենք, խնդիրը բարձրաձայնում ենք, դուք անգամ կինոներում Երևակայի տեսած կլինեք, անգամ արտասահմանյան շատ զարգացած երկրներում, որտեղ ծնողը թեկուզ իր երեխայի հետ շատ կապված է, բայց իր սոցիալական պայմաններով պայմանավորված երեխային նրա ձեռքից վերցնում են։ Ժամանակով այնքան ժամանակ, մինչև ծնողը հասնի այն պայմաններին, որ կարողանա իր պարտավորությունները 100% պատճաճի կատարի։ Խոսքը սրա մասին է։ 160 ժամ, որ բացակայ երեխան, հասկանում եք, կոշիկ չունենալու, ակուս չունենալու պատճառ թե կա։ Նորից եմ ուզում խոսել այն մասին, որ մենք ունենք սոցիալական քաղաքականության սխալ ուղղվածություն։ Այս ընտանիքներին ոչ թե օգնում են, այլ այն տեսակ օգնությունը, որը անում է, խանգարում է նրանց աճելուն, խանգարում է նրանց զարգանալուն, ոչ թե ստեղծում են պայմաններ, որ տան տղամարդը, տան կինը հնարավորություն ունենան աշխատելու, իրենց երեխաների որպիսությամբ զբաղվելու, ապրուստի միջոց որոնելու փոխարեն, նրանք որոնումների մեջ են։ Երբ կտա կոկտե, մեր ցանկությունը եւ մեր պարտականությունը բարձրաձայնելն է։ Հետո ինչ որ մենք վերցրել ենք նաեւ այդ բարձրաձայնելուց բացի մի պարտականություն եւս հիմնադրամով օգնել, բայց դա ի վերջո պետության ուսերի վրա դրված պարտականությունը։ Ու դուք որ ասում եք հասարակությունը կանի, էլի կանի, վստահ եմ հասարակությունը կանի։ Մենք էլ այդ հասարակության մի մասնիկն ենք, որը անում է։ Բայց այս մարդկանց նույնիսկ չեք կարողանում բացատրել, ինչպես դա պետք է լինի։ Այս մարդիկ ոնց ճիշտ այս տաղավարից դուրս գան, ինչ օգուտ վերցնելով ձեզանից, ընկերներ։ Ձեր ասածին ի պատասխան, ուղղակի այնտեղ փակուղի առաջանում, նայեք, շատ հեշտ լուծում է, կամ լուսման տարբերակներից մեկը հետևյալն է իմ կարծիքով, վերցնեն նման մարդկանց, ծնողներին վերցնել եւ կրթել, ցույց տալ, այսինքն պետությունն ունենա հիմնարկներ, սոցիալական հիմնարկ կլինի, թե կրթական հիմնարկ կլինի, կրթի եւ հասկացնի ոնց պետք է անել, ոնց պետք է շարունակել, ոնց պետք է պահել ընտանիքը, ոնց պետք է աշխատել կամ լուծումներ գտնել։
Բայց փակուղին նրանն է, որ այս պետության ղեկավարները, եթե սենց են պետությունը ղեկավարում, այս մարդկանց ինչ պետք է սովորացնեն։ Եթե մենք խոսում ենք ծնողների իրավունքների մասին, ինչու չենք խոսում այն մասին, որ մենք այս ծնողների իրենց իրավունքը իրացնելու համար ստեղծում ենք համապատասխան միջավայր։ Եթե լսեցիք, մայրը ասեց, պարոն Դավթյան, որ հղի վիճակում ընտանիքի մայրը աշխատել է նույնիսկ, եթե վերցնենք հայրը գուցե ունի խնդիրներ, բայց մայրը աշխատել է, այսինքն իրենք չեն հրաժարվում աշխատանքի պրոցեսից, բայց որպես նաև ընտանիքի մայր ուզում եմ ձեզ հարցնել, մեկը, որը չունի որևէ մեկին իրեն օգնող, ում է թողնելու իր 6 երեխաներին։ Այսօր դուք այստեղ ասում եք, չարաշահում է երեխայի իրավունքը, փոքրին թողնում է մեծի մոտ։ Հիմա ընկերներ, այս մարդկանց մենք ինչպես օգնենք։ Եկեք գնանք իրենց երեխաներին պահենք, որ այս մարդիկ գնան հայրենի թաքել բոլոր դժվարը։ Ես չեմ տաղավարի չերանալուց հետո։ Կներեք, մի գաղափար կա, որ միշտ այս տաղավարում ես օրինակ իմ խոսքում հնչեցրել եմ։ Իհարկե ամեն ինչը փոխադարձաբար է։ Մենք կարող ենք չինովնիկներին մեղադրենք, այո, նրանք մեղավորություն են միանշանակ, բայց եկեք մի բան հասկանանք, որ ամեն ինչը լուծումը նա առաջին հերթին մեր մեջ է։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք պետություն, պետությունը մենք պետք է ընկալենք, որ դա մենք ենք։ Ես քաղաքացիներին ոչ թե մեղադրում եմ, տեսեք, մենք ասում ենք ինչպես նրանց ուղղությունը ցույց տանք։ Ես հարցրում եմ, օրինակ, երիտասարդ տղայ կարող է աշխատի։ Նա ասես ոչ, օրինակի համար, ասում է ոչ, խնդիր ունեն։ Այս դեպքում արդեն տեսեք, պարոն Դավթյան, ես այսօր հարցական խնդիրներն էլ այնքան լուրջ են, որ պարտադիր զինծառայությունից նույնիսկ ազատված է եղել։ Դրա համար ես կարող եմ հիմա երկար դրա մասին էլ խոսել, բայց փաստացի, տեսեք, մենք ունենք անընդհատ նույն թեմայի շուրջ պատտվելու սովորություն։ Այո, երեխաների իրավունքները խախտված են, բայց այո, կան արդյոք այս ընտանիքում ստեղծված պայմաններ, որպես այդ իրավունքները չխախտվեն։ Նրանք անում են ամեն ինչ, ոչ, նրանք անում են իրենց ուժի սահմաններում ամեն ինչ, ասում են այո։ Տեսեք, ամբողջը պատտվում է ձեր շուրջ։ Դուք ունեք օգտության կարիք, այո, միանշանակ ունեք, դուք ինքներդ պիտի առաջինը օգնեք ձեզ, այո, միանշանակ պիտի օգնեք, պիտի փոխեք ինչ-որ բան, այո, պիտի փոխեք, որտեղից է սկսվում, ձեզ պիտի առաջինը օգնեն, թե դուք առաջինը ձեզ պիտի օգնեք, դա հարց է։ Ձեր լրրությունը ոչ թե հարցերին պատասխան չունենալն է, այլ չկողմնորոշված լինելն է, իմ խորին համոզմամբ։ Մեր բոլոր գործընկերները, վստահ եղեք, պատրաստ են ձեզ հետ հավասար պայքարելու ձեր իրավունքների համար ու նաև պարտականությունների։ Հիշեք, որ 5 երեխա ունենալու որոշումը դուք եք կայացրել, ու 5-րդին ունեցել եք, որովհետև դուք ուզեցել եք աղջիկ ունենալ, ճիշտ է։ Բայց արդյոք դուք այն տղաներին կարողացել եք բացարձակ ապահովել ամեն ինչով, ինչ որ հարկավոր է։ Հիմա պատասխան չեմ ուզում։ Ես խնդրում եմ այստեղից սրտնեղած չգնալ, այստեղից գնալ հասկանալով, որ մենք բոլորս առաջին հերթին պիտի փոխենք ինչ-որ մի բան։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի ու մեր գործընկերների կողմից խնդրում եմ տարեկային նվերները, որոնք ինչ-որ մի ժամ ժամանակ կթեթևացնեն ձեր առօրյան։ Բարեգործական հիմնադրամի կողմից առաջին անհրաժեշտության իրերն ու սնունդը, եւ իհարկե մեր գործընկերների կողմից ավելացնում ենք այդ ամենին Կիրակոսյաններ Հոլդինգի կողմից Bios ապրանքանիշի խնամքի միջոցներ, Ecoform ընկերությունը իր Mr. Jean ապրանքանիշով, որը իր մեջ ներառում է լվացող, մաքրող եւ ախտանող միջոցներ, պատրաստել է ձեզ համար նվերներ, Vana Group-ը Zuzu եւ Bon Dessert ապրանքանիշերով ունի ձեզ համար եւս նվերներ, ինչպես նաև Լուսակերտի թրջնաֆաբրիկան, որը մշտապես կարիքավոր ընտանիքների կողքին է։ Սիրելի հեռուստադիտող, իրականում ինչպես ժամանակը ցույց է տվել, մենք կարող ենք իրար քննադատել, մենք կարող ենք իրար մասին ասել ամեն ինչ, առնվազն մենք պատրաստ ենք դա ձեզանից լսելու, բայց միևնույն ժամանակ խնդրում ենք հնարավորության դեպքում նաև արձագանքել, օգնելով այն ընտանիքներին, ովքեր իրականում ունեն ձեր օգնության կարիքը։ Եվ հիշեք, օգնությունը սոցիալական հարթակներում ստատուսներ եւ հայրենասիրական նախադասություններ գրելով չէ, այլ գործով, որը շատ հաճախ դուք մոռանում եք անել։ Այսօրվա համար այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։